Ողջույն, քո աչքերով հավելվածն է եթերում մեր հավելվածը, տեսա եւ լուսանկարահանել սիրող հեռուստադիտողների համար է, լուսանկարում եք այն, ինչ համարում եք անսովոր ու հետաքրքրաշարժ եւ ներբեռնում մեր էջ, իսկ դրա համար պարզապես պետք է լրացնել մեր այս աղյուսակը։ Վարդանի լուսանկարը մոլորեցնող գովազդի մասին է, թե որ գործարանի հացը որ խանութից պետք է գնել, ցուցանակը հուշում է։ Գույներ եւ ջերմություն, Թիֆլիս։ Լոնդոնի վրա սև ամպեր են կուտակվել, մուշեղի հաջորդ լուսանկարը։ Անցնենք բնության հրաշքներին, կարապների արտացոլանքը, Արմենը հիանալի լուսանկար է ուղարկել։ Արմենը նաև տեսել եւ ֆիքսել է սագերի վիճաբանությունը ձվադրման տեղի համար, բնության օրենք։ Ապրիլի 24-ին Լոս Անջելեսի հայերն այսպես են արտահայտում իրենց ցավը։ Դուռը կարող է բացվել, բայց պատժգամբ չկա, Կարեն Մկրտչյանի լուսանկարը Հայաստանի ազգային ագրարային համալսարանից։ Սանտեխնիկայի խանութում ակցիա է գործում, սակայն դռները փակ են։ Տաղավար տաղավարի վրա Կարեն Մկրտչյանը եղել է նաև մետրոյի Զորավար Անդրանիկի կայարանի գետնանցումում։ Նախագահական եւ ավականու ընտրություններ Հայաստանում, մեր հաջորդ լուսանկարն այսպես է վերնագրված։ Սերը բոլորի համար է, ովը սիրահարվել է Էշին, Հրաչուհի Մուրադյանի տեսանյութը։Սիրամարգը չի ցանկանում ցուցադրել իր գեղեցկությունը, կամ նեղացել է, կամ էլ չի սիրում նկարահանվել։ Հիսուս Քրիստոսի համբարձման տոնը, որն այս տարի նշվեց մայիսի 9-ին, ուղեկցվում է նաև ժողովրդական հանդիսություններով եւ կոչվում է Ջանգյուլում։ Երևանի կենտրոնում մի խումբ պատանիներ կազմակերպել էին համբարձման տոնը։ Զառա Ավաքյանի տեսանյութը։ Շատ շուտով քո աչքերով հավելվածը կամ փոփի ձեր ներբեռնած լուսանկարներն ու տեսանյութերը, հաղթողները կստանան հուշանվերներ։ Այսքանը, մաղթում ենք առնանային հրաշալի օրեր, կհանդիպենք, չմոռանաք ներբեռնել նոր լուսանկարներ եւ տեսանյութեր։